Բարև ձեզ, սիրելիներս, մենք տեսეთ շարունակում ենք քննարկել Շիմոն Բաղավատամը եւ այս պահին ուսումնասիրում ենք 3-րդ երկի 6-րդ գլուխը, որտեղ Մայտրեյան նկարագրում է վիդուրային նյութական աշխարհի արարման process-ները։ Մենք անցյալ գլուխը վերջացրեցինք կիսաստվածների ուղերձով, որտեղ իրանք աղոթքներ մատուցեցին արարչին եւ խնդրեցին իրեն, որպեսզի արարիչը օգնի իրենց, որ իրենք միշտ հասկանան իր մտադրությունները, որպեսզի ճիշտ ղեկավարեն նյութական աշխարհը։ Մայտրեյան շարունակում է իր պատմելը եւ ես կարդում եմ այսօրվա մեր տեքստը եւ շարունակում ենք քննարկումները։ Շիմոն Բաղավատամ 3-րդ երգ 6-րդ գլուխ 10-րդ տեքստից։ Գերագույն Տերը բոլոր կիսաստվածների գերհոգին է, որոնց վստահված է նյութական տիեզերքի արարումը։ Լսելով կիսաստվածների աղոթքները, նա որոշ մտորումներից հետո ի ցույց դրեց իր տիեզերական կերպարանքը, հնարավորություն տալով նրանց հասկանալ իրեն։ Ինչպես տեսնում ենք, սա բավականին հետաքրքիր տեքստ է, ընդհանրապես, ես չգիտեմ ինչպես դուք, բայց ես միշտ հատուկ կերպով ներսից լարվում եմ, երբ որ հնչում են այն տեքստերը, որտեղ ինքը Գերագույն Աստծո անձնավորությունը ինչ-որ քայլեր է անում կամ ինչ-որ բան է ասում, որովհետև դա հնարավորություն է ճանաչել նրան, եթե դա իրոք աստվածային գիտելիք է։ Այստեղ մենք տեսնում ենք, որ փաստացի կիսաստվածները դիմեցին ուրեմն Գերագույն Աստծո անձնավորությանը իր արարչի բանավորությամբ դիմեցին նրան, որպեսզի կարողանան հասկանալ, թե ինչպես, ինչի համար, ինչպիսի մեխանիզմներով է Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը արարում նյութական աշխարհը, ինչպես պետք է այդ նյութական աշխարհում տեղի ունենան գործողությունները, ինչպես պիտի կազմավորվեն այդ պատճառահետևակային կապերը եւ այլն, որովհետեւ իրականում տիեզերքի աշխատանքը դա բավականին բարդ սիստեմա է, եթե այդպես էլի նույնիսկ թռուցիկ հայացքի համար, չէ՞։ Եվ մենք տեսանք, որ տեքստը ինքը մի փոքր դրբություն ուներ։ Այսինքն խոսվեց նրա մասին, որ Գերագույն Աստծո անձնավորությունը առաջերտին Մայտրեյան ասեց, նա բոլոր կենդանի կիսաստվածների, ճիշտ եմ հիշում, մի վարքյան, ուրեմն նա կիսաստվածների գերհոգին է։ Այսինքն ինչ տեղի ունեցավ։ Երբ որ Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը լսեց, որ կիսաստվածները իրենք փաստացի խոսացին երկու թեմայով։ Առաջի թեման դա նա էր, որ իրենք խոսում էին նրա մասին, որ ունեն ցանկություն եւ ունեն հասկացողություն, որ պետք է համագործակցեն իրար հետ արարչագործության գործերը կատարելիս, չէ՞։ Երկրորդը դա նա է, որ իրենք չեն կարողանում հասկանալ Գերագույն Աստծո ազնվորության վերջնական մտադրությունները եւ իրենք խնդրում են, որպեսզի ինքը վստահի իրենց իր մտադրությունները։ Եվ դրա համար Մայտրեյան այստեղ հատուկ նշեց կիսաստվածների գերհոգին։ Ով է գերհոգին։ Մենք դեսեն բազմիցս քննարկել ենք, որ գերհոգին դա Աստծո այն մարմնավորումն է, որով Գերագույն Աստծո անձնավորությունը գտնվում է ամեն մի կենդանի էակի սրտի մեջ։ Ինչու հիմա Մայտրեյան հիշեց հենց այդ հենց այդ պահը, որովհետև իրականում հոգևոր մարդկանց համար այս մի փոքրիկ դրվագը ահռելի նշանակություն ունի։ Եթե մենք հիմա այս Գերագույն Աստծո ազնվորության այս պահվածքը ճիշտ հասկացանք, մենք միշտ կկարողանանք ճիշտ ընկալել ընդհանրապես, թե ինչպիսի մեխանիզմով է Գերագույն Աստծո անձնավորությունը արձագանքում աղոթքներին։ Ինչ հետահերթականություն նկարագրեց Մայտրեյան։ Ինքը ասեց առաջին հերթին արարիչը ինքը կիսաստվածների գերհոգին է։ Եվ սա նշանակում է, որ Մայտրեյան ասեց, ինքը այդքան մեծ ուշադրություն չդարձրեց այն բառերի վրա, որով կիսաստվածները դիմեցին իրեն։ Ինքը անմիջապես կենտրոնացավ իր գերհոգու ունակությունների վրա։
Ինչ էր դա նշանակում, որ իրեն հետաքրքրեց, թե ինչ սրտով են այդ աղոթքները մատուցում կիսաստվածները։ Ինչու համար Գերհոգին միացրեց իր Գերագույն Աստծո ազնվորությունը կամ արարիչը միացրեց այդ իր գերհոգու ասպեկտը եւ կենտրոնացավ իր այն արտահայտման վրա, որով ինքը գտնվում է կիսաստվածների սրտի մեջ։ Սա տեղի ունենում երկու պատճառով։ Առաջինը դա նա է, որ նյութական աշխարհում ապրող կենդանի էակները կարող են լինել գիտակցաբար ստախոսներ։ Եվ երբ որ իրենք աղոթում են Աստծուն, իրենք իրականում չէ, որ այդպիսի իրականացում չունեն։ Սովորական մարդը ինքը չի զգում, ռեալ չի զգում, որ Գերագույն Աստծո ազնվորությունը գտնվում է իր սրտի մեջ եւ գիտի ամեն ինչ իր մասին։ Ինքը Գերագույն Աստծո ազնվորությանը, ոնց ասեմ, էլի վերաբերվում է այնպես, ինչպես վերաբերվում է արտաքին աշխարհի բոլոր կենդանի էակներին, այսինքն իրենից առանձին։ Եվ այդ իրենից առանձինը դա է, չէ՞ որ ասենք կարելի է պատկերացնել, չէ՞, թե դա ինչ կարգի իլյուզիայի մասին է խոսքը, որովհետև այդ անձնավորությունը ինքը կարող է իրականում, հա, կարող է այսպես էլի դիմել Գերագույն Աստծո ազնվորությանը այնպես, ոնց որ թե կա ինչ-որ մի բան, որ Աստված չգիտի եւ իրեն կարելի է խաբել։ Ուրեմն սա առաջինը։ Երկրորդը կայանում է նրանում, երկրորդ խնդիրը կայանում է նրանում, որ կենդանիակը ինքը կարող է ինքը իրեն խաբի։ Ոչ գիտակցված, սա շատ կարևոր է։ Այսինքն կան իրականում այո կենդանիակի մեջ, մարդու մեջ հատկապես կա գիտակցականը եւ ենթագիտակցականը։ Ենթագիտակցականի մեջ գրանցված են բոլոր այն ծրագրերը, եթե կարելի է այդպես կոչվել, որոնք իրենք կենդանի էակի պահվածքը, նրա մտածելակերպը, նրա ցանկություններն են ղեկավարում, հա? Հասկանում եք, եւ կենդանիակը ինքը դա չի հասկանում։ Գիտակցաբար մակարդակի վրա այդպիսի խնդիրները բերում են ժամանակակից հոգեբանները, որոնք իրենք մեթոդներ ունեն, որի միջոցով ազնվորությանը ուղարկում են իր կյանքի անցյալը եւ այնտեղ, այսինքն մտնում են իրենց ազնվորությունը ինքը մտնում է իր սեփական ենթագիտակցության մեջ եւ այնտեղից հանում է այն իրադարձությունները, որոնց շնորհիվ իր անգիտակցականի մեջ ինչ-որ ծրագրեր են գրվել եւ ասենք ինքը այսպես էլի ղեկավարվում է այդ ծրագրերով։ Հիմնականում այդպիսի ծրագրերը իրանք արտահայտվում են նրանով, որ ազնվորությունը ինքը ուզում է ինչ-որ մի բան անել, հա, բայց ամեն վարքյան հենց որ ինքը ուզում է նստի եւ սկսի դա անել, ինչ որ մի բանը իրեն իր ուշադրությունը շեղում է։ Եվ ինքը չի կարողանում անել այն, ինչ գիտակցաբար ուզում է։ Դա միշտ նշանակում է, որ ենթագիտակցության մեջ կա ծրագիր, որը դիմադրում է գիտակցական ցանկությանը։ Ինչու է այդպիսի դիմադրություն տեղի ունենում։ Դա տեղի ունենում, օրինակի համար այն պատճառով, որ ինչ որ ներշնչանք է ձայնագրվել ենթագիտակցության մեջ այն ազնվորությունների կողմից, ում հետ որ մենք շփվում ենք, չէ՞։ Կամ տեղի են ունեցել այդ նույն թեմայով տեղի են ունեցել այնպիսի իրադարձություններ, որ ենթագիտակցությունը ինքը այդ թեման ընկալում է որպես կենդանիակի համար ուգրոզա, վտանգ, հա, եւ թեկուզ եւ գիտակցականով կենդանիակը ինքը վաղուց մոռացել է, որ մոտավորապես այդպիսի մի իրադարձության մեջ ինքը ընկել է այդ վտանգի տակ, հա, իսկ ենթագիտակցությունը ինքը, կոչվում է սաբոտաժ, հա, բան է անում էլի, ընդդիմանում է եւ ամեն անգամ ինչ որ մի այնպիսի սիտուացիաներ է ստեղծում, որպեսզի շեղի կենդանիակին, շեղի այդ ցանկությունը իրականացնելու, ասենք, գործընթացներից, չէ՞։ Ուրեմն դրա համար մենք պետք է հասկանանք, որ երբ որ Գերագույն Աստծո ազնվորությանը աղոթում ենք, սա դաս է բոլորիս համար, որ երբ որ մենք աղոթում ենք Գերագույն Աստծո ազնվորությանը, ինքը այդքան էլ չի, ինքը լսում է, մենք ինչ ասեցինք, բայց ինքը որոշում է ընդունում գերհոգու տեսանկյունից։ Այսինքն այդ պահին, երբ որ մենք ինչ որ բառեր ենք ասում իրեն,
ինքը հետազոտում է մեր սիրտը։ Հետազոտում է մեր սիրտը եւ հայտնաբերում է այնտեղ այն թաքնված մոտիվները, որով մենք տվյալ բանով, տվյալ խնդրանքով ընդհանրապես դիմում ենք։ Ինչն էր հետաքրքրում Գերագույն Աստծո ազնվորությանը կիսաստվածների դեպքում, չէ՞։ Տեսեք, այսինքն ինքը այսպես էր. արտաքինից կիսաստվածները այդ պահին չէին կարողանում համագործակցել։ Իրենց բերանով ասեցին, չէ՞, որ մենք չենք կարողանում համագործակցել, որպեսզի կատարենք մեր պարտականությունները։ Ուրեմն չէին կարողանում բան։ Հիմա իրանք դիմեցին Գերագույն Աստծո ազնվորությանը, որպեսզի Գերագույն Աստծո ազնվորությունը հնարավորություն տա, որ իրենք հասկանան մտադրությունը, այսինքն իրենց գաղափարը կայանում էր նրանում, որ մենք լիարժեք չենք հասկանում ինչի մասին է խոսքը, հա, եւ դա է պատճառը, որ մենք ուրեմն չենք կարողանում համագործակցել։ Օգնի մեզ, որպեսզի մենք բոլորս նույն հասկացողությունը զարգացնենք, որովհետև մենք վստահ ենք, որ եթե մենք նույն հասկացողությունը զարգացրեցինք, մենք ամեն ինչ կանենք ճիշտ։ Հիմա տեսեք, այսինքն ամեն մի կիսաստված իր հերթին արտաքինից, եթե ինքը առաքինության գոյավիճակի տիրույթում է գտնվում, դա արդեն նշանակում է, որ միևնույն է, ինքը ինչ որ մի առաքինություն իր մեջ ունի, եթե ինքը հայտնվել է կիսաստծու դերում, կիսաստծո մարմնի մեջ, դա նշանակում է, որ այդ առաքինությունը ինքը բավականին շատ է, հա, բայց ունենալ մեծ առաքինություն նյութական աշխարհի համար եւ ունենալ որակավորում կատարել Գերագույն Աստծո ազնվորության կամքը, դա բացարձակ տարբեր որակավորումներ են։ Հիմա եւ Գերհոգին, հա, բանը Արարիչը ինքը կենտրոնացավ հենց Գերհոգու միջոցով նայել կիսաստվածների սրտի մեջ, հա, որպեսզի ինքը համոզվի, որ այդ խնդրանքը ոչ թե նրանից է բխում, որ իրանք գիտեն, որ ճիշտ պահվածքը դա է, եւ հիմա ինքը կարող է իրականում իրանք խնդրում են, որպեսզի Աստված ցույց տա իրենց իր գաղտնիքները, չէ՞։ Եվ հիմա ինքը կարող է ցուցադրել այդ գաղտնիքները, իսկ հետո կիսաստվածները կարող են այդտեղ մտնել նյութական մոտիվներով եւ ոնց որ ասենք, կոպիտ ասած, օրինակ կաշառակեր կամ անազնիվ խաբեբա գող նախարարը, հա, որը ինքը ուզում է տեղյակ լինել երկրի ղեկավարի ծրագրերից, միայն նրա համար, որպեսզի հետագայում իմանա, թե որտեղ, ինչ, ինչպես ինքը կարող է իրականացնել իր հանցագործությունները եւ կողոպտել հասարակությունը, հա, որովհետեւ կիսաստվածները տիեզերքի համար, մենք խոսացինք դրա մասին, իրենք կատարում են նույն ֆունկցիան, ինչ որ նախարարները պետության համար, չէ՞։ Եվ տեսեք, Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը այ գերհոգով նայեց իրաց սրտի մեջ։ Ինչի համար։ Հա, որտեղ ասվեց ինքը գերհոգին է եւ ինքը սկսեց մտածել։ Գիտեք, այ միշտ երբ որ Աստծո հանդեպ օգտագործվում է այդ մտածել բառը, ես շատ յուրահատուկ զգացմունք եմ ունենում, ինչու որովհետեւ Աստծո մասին ասել, որ ինքը մտածեց, սա ունիկալ երևույթ է, ինչու համար, որովհետև Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը գիտելիքի շտեմարանն է եւ բոլորի մասին եւ ամեն ինչ գիտի։ Հա? Եվ իր համար մտածելու անհրաժեշտություն սովորաբար չկա, որտեղ ինքը ակնթարթորեն ամեն ինչ կարողանում է եզրակացությունների գալ, ինչու որտեղ ինքը մշտական գերհոգու տեսքով ամենտեղ ներկա է։ Չէ՞։ Բայց այստեղ ասում է Գերագույն Աստծո ազնվորությունը մտածեց, մի պահ մտածեց։ Ինչի մասին էր ինքը մտածում։ Ինքը կարող էր մտածել երկու թեմայով, չէ՞։ Առաջի թեման դա նա էր, թե ինչպես ներկայացնել ճշմարտությունը, որպեսզի կիսաստվածները կարողանան համագործակցել։ Երկրորդը դա նա էր, թե ինչքանով են իրանք արժանի իմանալ, ինչքանն են իրանք արժանի իմանալ իր մտադրություններից։ Կիսաստվածները չունեն այդպիսի ֆունկցիա, այստեղ շատ կարևոր է, որ մենք դա հասկանանք,
Կիսաստվածները իրենք կենդանիակների իրենց ֆունկցիան դա կենդանիակների նյութական աշխարհում նրանց նյութական գոյությունը պահպանելն է։ Անկախ նրանից դա աստվածամերժ կենդանիակներ են, թե հոգևոր։ Այստեղ ամենապարզագույն օրինակը դա նա է, որ ասենք արևը ինքը լույս է տալիս բացարձակ բոլորի համար։ Եվ որ արևը դուրս է գալիս, ինքը ընտրություն չի կատարում, որ այս սրիկայի գլխին ես լույս չեմ գցի, իսկ այս ուրեմն բարեպաշտի գլխին լույս կգցեմ, այդպիսի process չկա։ Արևը դուրս է գալիս բոլորի համար։ Եվ հանցագործները հնարավորություն են ստանում հանցագործներ իրականացնել, հանցագործություններ իրականացնել, առաքինները հնարավորություն են ստանում արարել։ Չէ՞, հասկանում եք։ Եվ ուրեմն մեկը դա էր, այսինքն ինչ ցույց տալ եւ ինչ խորությամբ։ Հիմա կիսաստվածների ֆունկցիան, ինչպես ես արդեն ասացի, դա վերաբերում է նյութական աշխարհին։ Եվ սա նշանակում է, որ կա ինչ-որ մի սահման, որից հետո կիսաստվածները անելիք չունեն։ Բhagavad-ամի 10-րդ երգում, ես այս պահին ոչ կարող եմ կռահել, թե ինչպիսին կլինի մեր կյանքը այդքան տարիներ հետո, ոչ էլ կարող եմ կռահել, թե կունենամ ես արդյոք այդքան կյանք, որ կարողանամ ձեզ հետ այդ թեմաները քննարկել, բայց եթե լինի Աստծո կամքը եւ մենք հասնենք 10-րդ երգին, այնտեղ մենք կտեսնենք, որ Գերագույն Աստծո անձնավորությունը նախասկզբնական ինքը մաքուր նվիրալներին, այսինքն նրանք, ովքեր որ հոգևոր ճանապարհում արդեն հասել են այն կետին, որ մաքուր սիրով սիրում են Աստծուն եւ անկախ նրանից իրանք գտնվում են նյութական աշխարհում, թե հոգևոր աշխարհում, իրենք ծառայում են Աստծուն, կատարելով նրա կամքը, Եվ այդ անձնավորությունների համար Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը մի շատ շքեղ մեծ պատմություն կլինի, որտեղ ինքը պայքար է մղում, որպեսզի մաքուր նվիրալները հասկանան, որ իրանք կարիք չունեն երկրպագել կիսաստվածներին։ Սա շատ կարևոր կետ է, որ կիսաստվածները ունեն իրենց սահմանը, որովհետև կիսաստվածները դա ոչ թե մաքուր նվիրալներ են, կիսաստվածները դա բարեպաշտության, առաքինության գոյավիճակի մեջ մեծ բարձունքների հասած, բայց պայմանավորված կենդանիակներ են։ Այսինքն մենք միշտ դա քննարկում ենք, որ իրականում իրանք դա կոչվում է մոտիվացված նվիրալներ, այսինքն իրենք անշուշտ ընդունում են Գերագույն Աստծո ազնվորությանը, անշուշտ ենթարկվում են Գերագույն Աստծո անձնավորության կողմից առաջարկված օրենքներին, անշուշտ ինչ-որ մի մակարդակով նյութական աշխարհի գործերի հետ կապված շատ կոնկրետ, շատ ծանր, շատ մեծ պարտականություններ են իրենց վրա վերցնում, բայց իրենք կապված են նյութական երջանկությանը, իրենք կապված են նյութական վայելքներին, էգոիստաբար, նյութական վայելքներին, իրանք կապված են փառքին, կապված են բարեհարստությանը, հասկանում եք, կապված են գիտելիքին, անկախությանը, գեղեցկությանը, առողջությանը, երկարակեցությանը, այսինքն իրենք կապված են այն ամեն ինչին, ինչը գործ ունի նյութական մարմնի հետ։ Ուղղակի ի՞նչն է իրանց տարբերում։ Իրանց տարբերում է այդ բնութագիրը, որ իրանք ոչ մի պայմաններում երբևիցե ընդհանրապես չեն խախտում ամենակարևորը, որ ինչին էլ ուզում է իրենք ձգտեն, իրենք դրան հասնում են միայն եւ միայն աստվածային մեթոդներով։ Բայց որովհետև իրանց ձգտումները միևնույն է նյութական են, մենք դեռ ձեզ հետ պատմություններ կանցնենք, որտեղ մենք կտեսնենք, որ նույնիսկ կիսաստվածները մեկ-մեկ չէ, այդ իրենց առաքինության պլատֆորմայից սայթակում են եւ կարող են ինչ-որ անօրինական քայլեր անել, հատկապես դա բնորոշ կլինի պերինտրային կիսաստվածների արքային, որը ենթադրվում է, որ պետք է որ ունենա ամենաբարձր որակները։
Հասկանում եք, եւ արարչին նյութական աշխարհում արիացիները շատ հաճախ իրեն դիմում են Ինդրանի անունով, հա, դա նշանակում է նա ով պաշտպանում է Ինդրային։ Եվ մենք կտեսնենք, որ մեկ մեր համար նույնիսկ արտաքինից առաջի հայացքից անհասկանալի կտվա, թե այս պարագաներում ինչու համար Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը պաշտպանեց Ինդրային, թեկուզ եւ Ինդրան ինքը ռեալ բավականին, այսպես էլի առաքինության մեջ գտնվող կենդանի էակի համար ոչ սազական քայլեր արեց։ Հասկանում եք, եւ սա իրենք շատ կարևոր թեմաներ են, որովհետեւ մենք հասկանանք հոգեբանությունը, չէ՞։ Եվ տեսեք հիմա, ուրեմն դրա համար ասվեց Գերագույն Արարիչը ինքը գերհոգին է, կիսաստվածների գերհոգին է, այսինքն ինքը գիտի իրանց սիրտը։ Եվ երբ որ ինքը կենտրոնացավ այդ սրտերի վրա, ինքը մի քիչ մտածեց։ Ինքը մտածեց, թե այն ինչ որ ինքը տեսավ այդ սրտերի մեջ, իրան մտածելու տեղիք տվեցին։ Ես այն մարդկանցից չեմ, որ սիրում են ինչ-որ այդպես էլի զորով, այո, որտեղ որ հուշումը չկա, հիմք չկա, որի հիմքի վրա դու կարող ես անալիզ անել, չէ՞, այն ինչ որ հնարավոր էր այս կետում անալիզ անել, դա սա էր։ Մենք կարող ենք ենթադրություններ անել, թե իսկ ինչի մասին մտածեց Աստված, բայց ինչ էլ որ ես խոսամ, եթե նույնիսկ դա լինի ճշմարտություն, դա չի կարելի ընդունել որպես վերջնական։ Հասկանում եք, որտեղ դա արդեն կլինի իմ կարծիքը, երբ որ ես ենթադրում եմ, թե ինչի մասին այդտեղ կարող էր մտածել Աստված, որովհետև այստեղ այս համենայն դեպս այս տեքստում դեռ որ Մայտրեյան ինքը հարկ չգտավ խոսել դրա մասին։ Ինքը ուղղակի ասեց. Գերագույն Աստծո անձնավորությունը մտածեց։ Հա, հիմա տեսեք, երբ որ ինքը ասեց մտածեց, հետո ասեց, թե այդ մտածելուց հետո ինքը ինչ արեց, այդտեղ մենք կարող ենք մեզ թույլ տալ ենթադրել, որ որտեղ կա արդեն տրամաբանություն, որ մտածելուց հետո ինքը արեց այս քայլը, հա, որն էր այդ քայլը։ Այդ քայլը սա էր։ Նա որոշ մտորումներից հետո ցույց դրեց իր տիեզերական կերպարանքը հնարավորություն տալով նրանց հասկանալ իրեն։ Հա, տեսեք, այսինքն Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը մտածում էր դրա շուրջ։ Կարող է ինքը ցույց տալ իր տիեզերական տեսքը, որի շնորհիվ աստվածները կկարողանան իրեն հասկանան, թե ոչ։ Այսինքն թեման դա էր, չէ՞, եթե թեման ուրիշ լիներ, ինքը մի ուրիշ բան կցուցադրեր։ Եթե ինքը դա ցուցադրեց, ուրեմն ինքը դրա շուրջ էր մտածում։ Իսկ դրա շուրջ չկարելի էր մտածել։ Արժի թե չարժի։ Ուրեմն առաջի եզրակացությունը, որը մենք կարող ենք այստեղ մեզ թույլ տալ, դա նա է, որ Գերագույն Աստծո ազնվորությունը, երբ որ ինքը նայեց կիսաստվածների սրտերի մեջ, ինքը այնտեղ ոչ մի անազնիվ բան չգտավ։ Եվ ինքը գտավ, որ կարելի է իրենց ցույց տալ տիեզերական ձևը։ Հիմա, իսկ ինչու համար ինքը դա արեց։ Այսինքն ինքը ցույց տվեց իրանց այն ձևը, որի միջոցով կիսաստվածները կկարողանան իրան հասկանալ։ Դա նշանակում է, որ ինքը ցույց տվեց ոչ թե ինչպես է կառուցված տիեզերքը, այլ ինքը ցույց տվեց, թե ինչի համար։ Ինչ է նշանակում ինչի համար։ Տեսեք, եթե մենք մտածում ենք, չէ՞, այսպես, այդ ինչի համար հարցը, ինքը ունի իրականում երկու ճյուղ, երկու թեմա։ Առաջի թեման դա նա է, թե ինչի համար է Գերագույն Աստծո ազնվորությունը արարել նյութական աշխարհը կենդանիակների իմաստով, այսինքն ինչի համար նյութական աշխարհը գոյություն ունի կենդանի էակների համար։ Հիմա, եւ ինչի համար է Գերագույն Աստծո ազնվորությունը, հա, արարել նյութական աշխարհը, հիմա իր տեսանկյունից, այսինքն իր համար։
ինչ մտադրությունների իրականացման համար է ինքը ստեղծել նյութական աշխարհը կենդանիակների համար եւ ինչ մտադրություններ ունի ինքը ստեղծելով այդ նյութական աշխարհը։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ այստեղ շատ ստույգ ասվեց, որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ցույց տվեց իր ահռելի տիեզերական ձևը, այսինքն ոնց որ այսպես էլի ամբողջ նյութական աշխարհի ներքին իմաստը ինքը բացեց եւ այնպես որ կիսաստվածները դա տեսնեն եւ հասկանան ինչի մասին է խոսքը, հա? Եվ հնարավորություն տվեց կիսաստվածներին, որպեսզի իրենք հասկանան իրեն։ Եվ այստեղից մենք կարողանում ենք տեսնել, որ կիսաստվածները այդ պահից սկսած դա այն ազնվորություններն են, որոնք իրենք հասկանում են Գերագույն Աստծո ազնվորության մտադրությունները, հա? Եվ հասկանում են, թե Գերագույն Աստծո ազնվորությունը իրենցից ինչ է պահանջում։ Հիմա տեսեք, այսինքն երկու բան է տեղի ունենում։ Երբ որ Գերագույն Աստծո ազնվորությունը ինքը ցույց է տալիս իր հնարավորությունները, առաջի բանը, որ կիսաստվածները հասկանում են եւ ինչի պատճառով որ Մայտրեյան հատուկ շեշտեց, որ Արարիչը ինքը կիսաստվածների բանն է, գերհոգին է, հա, դա ինչ իրանք տեսան։ Առաջի հերթին իրանք տեսան, որ նյութական աշխարհում չկա այդ, որտեղ գիտեք ոնց է նայեք, ասենք հիմա կիսաստվածները խոսում են Վիշնուի հետ, Արարչի հետ։ Արարիչը ինքը այդտեղ կանգնած է որպես ազնվորություն։ Իրանք հասկանում են, որ այս աշխարհը արարում է Գերագույն Աստծո ազնվորությունը, հա? Հիմա տեսեք, ես հասկանում եմ, ինչի համար է ստեղծված այս առարկան։ Բայց ես չգիտեմ, թե ինչ կա իր մեջ, թե ինչպես է ինքը աշխատում եւ ինչ գիտելիք է դրել այս իրի մեջ այն ազնվորությունը, որը իրեն բան է արել, սպրոյեկտիրովել։ Հասկացանք, չէ՞, որ իրեն ստեղծել է։ Հասկանում եք, ես միայն գիտեմ, թե ինչի համար է սա օգտագործվում։ Հիմա այդ նույն կերպ, երբ որ ասվեց, որ կիսաստվածները չեն կարողանում համագործակցել, դա նշանակում էր, որ իրենք ունեն այդ պահին ունեն արտաքին ընկալում։ Ո՞րն է այդ արտաքին ընկալումը։ Արտաքին ընկալումը ինքը կայանում է նրանում, որ ամեն մի կիսաստված, օրինակ ասենք հիմա վերցնենք տարերկների կիսաստվածների, որոնք գլխավոր կիսաստվածներն են, հա? Վերցնենք տարերկների կիսաստվածներին։ Հիմա իրանք անշուշտ գտնվում են առաքինության գոյավիճակի մեջ, բայց գոյավիճակի մեջ, հասկանում եք, իրենք ազատագրված հոգիներ չեն։ Եվ դա նշանակում է, որ իրանց վրա նույնպես ազդում է նյութական էներգիան։ Հիմա, իրանք արտաքինից, այսպես ասեմ, ծանոթ են Արարչի հետ։ Հասկանում եք, բայց թե իրականում Արարիչը ինքը ինչպես է իրականացնում, դա իրանց համար փակ է։ Իրանք նյութական աշխարհը տեսնում են, ոնց ասեմ, էլի նույն կերպ ոնց որ մենք։ Մենք էլ չէ, օրինակ ասենք, եթե ազնվորությունը ինքը հոգևոր է, ինքը ընդունում է, որ կա Աստված, կա ղեկավարը։ Բայց թե այդ ղեկավարը կոնկրետ տեխնիկապես ինչպես է իրականացնում այդ ամեն ինչը, մենք հիմա օրինակ ասենք տեսնում ենք, չէ, որ ես հույսով եմ, որ դուք համեմատում եք, որ այսպիսի մանրամասնությամբ, ճիշտ սխալ հիմա դա չի կարևոր, այսպիսի մանրամասնությամբ աշխարհում ուրիշ ոչ մի սուրբ գրվածք արարչագործությունը չի քննարկում, թե թե կա ինչ-որ մի գրվածք, որը քննարկում է, ես տեղյակ չեմ, չկա այդպիսի գրվածք, որը այսպիսի մանրամասնությամբ քննարկում է։ Հասկանում եք, սովորաբար ինչ-որ սկզբունքներ են տրվում, բայց որ տեխնիկապես այս էլեմենտը միացավ այն էլեմենտի հետ, այս էլեմենտը սա է անում, այս գայարանը սրանից է կազմված է, մեկը այսպես է, իրանք իրար հետ այսպես են մանանում, այս գայարանի մեջ գշրողը որ տարերքն է, ես ինչ, այդպիսի մանրամասնությամբ է քննարկվում։ Ոչ մեկ, չէ՞։ Հիմա տեսեք, այսինքն, այդ կիսաստվածները, երբ որ չեն կարողանում համագործակցել, դա նշանակում է, որ իրանք չեն տեսնում ներքին էությունը։ Այսինքն իրանք տեսնում են արտաքին նյութական աշխարհը, իհարկե իրանց տեսողությունը դա
Ну ոնց որ ասենք, ես ամեն անգամ այդ օրինակը բերում եմ, շատ հնարավոր է, որ այստեղ այդ մոլեկուլներից մեկի վրա կա կյանք ոնց որ մեր մոլորակի վրա։ Մեր մոլորակը նույնիսկ մոլեկուլ չի։ Հասկանում եք, ինքը ունի արև, իր շուրջը պտտվում են, եթե մենք զուգահեռ հասկացնենք, պտտվում են ինչ-որ իոններ, որից մեկը մեր մոլորակն է։ Եվ այդ դրա վրա կա 18 միլիարդ մարդ։ Հա, եւ կյանքը երում է, բայց մի հատ դուրս եկեք տիեզերքի տեսանկյունից, այնք երբ որ նույնիսկ համակարգչով, ասենք, հերվածնում են եւ մեր մոլորակը ցույց են տալիս, ենթադրել անգամ հնարավոր չի, չէ, որ այդտեղ մարդիկ են շարժվում ընդհանրապես։ Հասկանում եք, չէ՞։ Հիմա, այդ տեսեք, ասենք, իրանց համար, չէ, իրանք ինչքան էլ ուզում է գիտակցեն, իրանք երբեք չեն կարող հասկանալ, էլի, թե ներքին իմաստը ինչու՞մ է կայանում։ Հասկանում եք, եւ այդ աստվածների համար, չէ, իրանք նույնպես փակված են այն էներգիայով, որը թաքցնում է Աստծուն։ Հասկանում եք, իրանք էլ չեն կարողանում, էլի, ներքին ֆակտորով չեմ կարողանում եմ բացատրեմ, թե չէ, այդ ներքին ֆակտորով չեն կարողանում տեսնել Աստծո գործողությունները։ Եվ գերագույն Աստծո ազնվորությունն է այստեղ, երբ որ ասում է ինքը բացեց իր տիեզերական տեսքը եւ այնպես որ իրանք տեսնեն ու հասկանան։ Այսինքն ինքը իրանց վրայից հանեց այդ մայա կոչվող, հա, այդ գիտության շարժը հանեց։ Եվ իրանք պարզ տեսան արդեն ներքին բաները, պրոցեսները։ Հասկանում եք, ֆիլմերում են հիմա մեկ համակարգչային հնարավորությունները թույլ են տալիս, չէ՞, այդպես երբ որ կադրեր կան, որ հոպ, խորասուզվեց, ինչ-որ գնաց, ասենք, բանի, չգիտեմ, այդ տոկի բաների մեջով, ոնց այդ հայերեն, ну, в общем, շնուրերի մեջով, չէ, այսպես գնաց, հասավ եսի մուր բան, չէ, ինքը իրանք դա տեսան, որ, եւ դա ինչի համար էր կարևոր, որ առաջի հերթին իրանք հիմա ֆիզիկապես ընկալեցին առաջինը, որ գերագույն Աստծո ազնվորությունը միշտ իրանց մեջ է։ Եվ բոլորի գործողություններին ինքը հետևում է եւ ոչ մի կարիք չունի բառերի, որտեղ մեր բոլորիս մասին ամեն ինչ գիտի։ Հասկանում եք, չէ՞։ Եվ հիմա տեսեք, թեկուզ դա իրականում բան է, էլի, աղոթել միևնույնն է, այսինքն Աստծո հետ խոսել միևնույնն է պետք է։ Հետագայում ես մի քիչ հետո դրա մասին կխոսեմ։ Հա, այսինքն առաջի բանը, որ կիս աստվածները տեսան, դա էր, որ ինքը գերհոգու տեսքով բոլորին հետևում է։ Հասկանում եք։ Ինքը բոլորին հետևում է եւ ինքը ամեն ինչ գիտի։ Եվ կիս աստվածները իրենք հասկացան, որ ինչ որ շարժումներ տալ այն իմաստով, որ բան էլի չկատարել գերագույն Աստծո ազնվորության ուրեմն մտադրությունները տիեզերքում, դա ռուսերեն ասում են գիբլե ձելը, հա, այսինքն դա այդպես էլի լրիվ անիմաստ գործողություն է, որովհետև միևնույնն է գերագույն Աստծո ազնվորությունը ինքը նստած հետևում է, գիտի եւ ինչ որ անիմաստ շարժումներ անելը բացարձակ ոչ մի իմաստ չունեն, չէ՞։ Հիմա տեսեք սիրելիներս, ուրեմն հաջորդ քայլը, չէ, հաջորդ քայլը, որ այստեղ բավականին կարևոր է, դա ուրեմն նա է, որ իրանք տեսան գերագույն Աստծո ազնվորության մտադրությունը, թե ինքը ինչի համար է արարել այս աշխարհը, հա, ինչու համար, որտեղ տեսեք, սա շատ կարևոր կետ է։ Ինչքան էլ ուզում է պայմանավորված հոգիներ լինեն, կիս աստվածները միևնույն է առաքինի ազնվորություններ են։ Հասկանում եք։ Եվ այդ առաքինի ազնվորությունները նշանակում է, որ եթե իրանք լավ չհասկանան Աստծո մտադրությունը, չէ, իրանք միշտ ունենալու են մի հատ այտենց ոնց որ կենտրոնացում, էլի։ Հասկանում եք, մի հատ այդ ուղղությամբ մի հատ բան, որ իրանք կարող են ներքին պայքար մղել նյութական աշխարհում աստվածամերժերի դեմ։
Հասկանում եք։ Եվ օրինակ, հիմա օրինակներ, ասվում է, հետագայում հեսա մի քիչ հետո մենք դա կքննարկենք, որտեղ կնկարագրվի, չէ, հետագայում մենք կտեսնենք, որ հայրացիները իրենք կպնդեն, որ կիսաստվածները, ինչպես եւ Աստված ներկա է բոլորի սրտերում, գլխավոր կիսաստվածները ներկա են մեր մարմինների տարբեր օրգանների մեջ։ Հա, օրինակ, կրակի կիսաստվածը ղեկավարում է աչքերը, կիսաստվածների արքան ղեկավարում է ձեռքերը, եւ այլն, հա, հասկանում եք, այսինքն մեր բոլոր զգայարանների մեջ, մեր բոլոր ներքին օրգանների մեջ նստած են կիսաստվածները։ Եվ տեսեք հիմա, չէ, եթե իրանք Գերագույն Աստծո անձնավորության մտադրությունը լավ չհասկանային, չէ, իրենք օրինակ զորություն ունեն օրինակի համար աստվածամերժերի մարմինները փչացնելու, որպեսզի աստվածամերժերը բոլորը լինեն տկար, հիվանդ, չգիտեմ, խեղճ եւ չկարողանան ոչ մի ագրեսիվ գործողություններ տան, չէ, ուժը, խելքը, չէ, ասենք, օրինակ բանականությունը ղեկավարում է Տեր Բրահման։ Եվ եթե ինքը ուզենա, ինքը կարող է անել այնպես, որ բոլոր աստվածամերժերը լինեն ուղղակի ապուշներ, կներեք կոպիտ խոսքիս համար։ Հասկանում եք, բայց մենք տեսնում ենք, որ այդպես չի, որ կան ագրեսիվ կենդանիակներ, որոնք իրենք օժտված են ֆիզիկական ուժով, օժտված են կամքով, օժտված են բանականությամբ, դրանք շատ տաղանդավոր մարդիկ կարող են լինել, թեկուզ եւ մարդկայնության կամ բարոյականության իմաստով կներեք, բայց կարող են լինել պարզապես սրիկաներ, հանցագործներ, չէ, մանյակներ։ Հասկանում եք։ Ինչ է նշանակում, ոչ լավ, բայց չխորանանք այնտեղ։ Հասկանում եք, որ այսինքն այդ ամենը մենք պիտի հասկանանք, որ հիմա այդ հանգամանքը, որ կիսաստվածները իրանք բանի առաքինության գոյավիճակի ազդեցության տակ են գտնվում, չէ, իսկ Բhagavad Gita-ում Տեր Կրիշնան ինքը ասում է, գոյավիճակները գտնվում են իրար հետ պայքարի մեջ առավելության համար, չէ, իսկ դա նշանակում է, որ բոլոր գոյավիճակների ներկայացուցիչները, չէ, որ գոյավիճակները դա հոգեբանություն է առաջի հերթին։ Եվ այսինքն բոլոր այն անձնավորությունները, որոնք իրենք գոյավիճակին համապատասխան հոգեբանություն ունեն, իրանք իրար մեջ միշտ պայքարի մեջ են։ Եվ առաքինիները ձգտում են, որ աշխարհում իշխի առաքինությունը, կրքոտները ձգտում են, որ աշխարհում իշխի ազատությունը, զգայարանները բավարարելու անկախությունը, տգետները ձգտում են, որ աշխարհում իշխի բռնությունը։ Հիմա հենց այդ process-ներն են գնում, որ իրանք մտածում են, որ իրանք ջուրիսի իշխելոք են, բայց իրականում իրանք տգիտության գոյավիճակի ազդեցության տակ կենդանիակներ են, որովհետև պլանավորում են ստրկություն։ Հասկանում եք, սիրելիներ, չէ՞։ Բայց հիմա Գերագույն Աստծո անձնավորությունը ինքը պիտի հասնի այդ նպատակին, որ կիսաստվածները պիտի հասկանան, առաքինիները պիտի հասկանան, որ նյութական աշխարհը արարված է արատավոր կենդանի էակների ցանկությունները իրականացնելու համար։ Եվ առաքինի կենդանի էակները ոչ թե նրանք են, ովքեր որ պիտի պատերազմ մղեն, որպեսզի նյութական աշխարհը դառնա հոգևոր։ Նյութական աշխարհը երբեք հոգևոր աշխարհ չի դառնալու։ Այսա պիտի հասկանանք։ Առաքինի անձնավորությունները դա նրանք են, ովքեր որ հեռանում են այս աշխարհից, այլ ոչ թե վերափոխում այս աշխարհը։ Հասկանում եք, այս աշխարհը ինքը ունի իր ժամանակացույցը, այսինքն իր ժամանակային փուլերը։ Այդ փուլերը ոչ մեկ չի կարող բանանել էլի չեղարկել, հասկանում եք, չէ՞։ Ուրեմն, եւ այդ փուլերում ծնվում են համապատասխան կենդանի էակներ։ Նյութական աշխարհը միշտ լցված է այդ երկու process-ով։ Երբ որ հոգևոր աշխարհից կենդանի էակներ են գալիս նյութական աշխարհ,
Եվ երբ որ նյութական աշխարհից կենցաղի ակտեր են գնում հոգևոր աշխարհ։ Հա? Եվ համապատասխան նրանք, ովքեր որ պատասխանատու են process-ների համար, այսինքն կիսաստվածները, իրանք պետք է այս բաները քաջ գիտակցեն։ Ինչու համար, որպեսզի արևը դուրս գա բոլորի համար, որպեսզի կիսաստվածները ներկա լինելով նյութական մարմինների մեջ հնարավորություն տան գործելու բոլորին։ Օրենքը լինելու է միշտ միակը, արդյունք ճիքերի դիմաց։ Հասկանում եք, չէ՞։ Եվ օրինակ այդ տեսանկյունից, չէ, եթե մենք ասենք, եթե նկատեցիք, սկզբում շատ էի անդրադառնում այդ հարցերին, հետո ինչ-որ մի պահից դադարեցի, որտեղ անիմաստ է այդ խոսակցությունը, բայց մեկ-մեկ, ասենք, անկեղծ հոգիների հետ կարելի է ինչ-որ մի թեթև, որպեսզի մարդը ինքը հասկանա, թե ինչու համար է տեղի ունենում, չէ։ Ուրեմն մենք հիմա կարող ենք, չէ, մի հատ նայել մեզ եւ մի հատ նայել, ուրեմն մեր դիմաց կանգնած պետություններին, որոնց հետ մենք ինչ-որ խնդիրներ ունեինք, չասենք թշնամիներ, որ հետո չասեն, հիմա չի կարելի այդպես ասել, հա, ինչ-որ խնդիրներ ունեինք։ Ինչով էին զբաղված իրանք եւ ինչով էինք զբաղված մենք։ Այնպես չի, որ իրանք չեն կողոպտել իրենց ժողովրդին։ Հա? Հեքիաթային հարստության տերեր են հիմա երկու ղեկավարներն էլ։ Բայց իրենց պետությունը առավոտից երեկո եւ քաղաքական տեսանկյունից եւ տնտեսական տեսանկյունից եւ բոլոր տեսանկյուններից հզորացնող էին։ Ինչու՞։ Որովհետեւ իրենք քաջ գիտակցում էին, որ կա խնդիր, որը պիտի լուծվի։ Եվ որպեսզի այդ խնդիրը լուծվի, իրանք պետք է ունենան քաղաքական գործընկերներ, հա, եւ սեփական զորություն, որի հետ բոլորը պիտի հաշվի նստեն։ Ինչ ենք արել մենք այս ամբողջ ընթացքում, բացի նրանից, որ ինքներս մեզ կողոպտել, ինքներս մեզ դժբախտացրել, եւ սա միանգամից նշանակում է, ինքներս մեզ թուլացրել ենք, եւ երբ որ եկել է պահը, բացարձակ ոչ մի ռեսուրս չենք ունեցել դիմակայելու, բայց ամբողջ ընթացքում փառասիրության եւ գոռոզության հիմքի վրա ճոռոմ ճառեր ենք ասել, սա է միակ բանը, որ արվել է։ Եթե արդեն լուրջ խոսենք, հասկանում եք, իսկ մենք պետք է այսպես ստույգ հասկանանք, նյութական աշխարհը ինքը ենթարկվում է մի օրենքի, մի տեքստը, մի օրենքի, կենդանեակի ճիքը եւ դրա համապատասխան Գերագույն Աստծո անձնավորության կամքը։ Հասկանում եք։ Ստրիկազա, լետը красная пропела, հա, երբ որ ինքը պարում էր, եսի ինչ էր անում, ուրիշները պաշար էին հավաքում։ Եվ վերջ։ Եվ երբ որ այդ պահը գալիս է, որ պիտի այ արդյունքները ստացվեն, եթե դու ինքդ ամբողջ կյանքումդ միայն արատավոր գործողություններով ես զբաղված եղել, քո ոչ մի աղոթքը ընդհանրապես չի հետաքրքրում ոչ մեկին, այ փաստացի համոզվում ենք, չի հետաքրքրում, չկա պատասխան։ Ես ուզում եմ, որ մենք սա տեսնենք, եւ դա դրանից չի, որ Աստված ինքը դաժան է, դա նրանից է, որ ինքը արդար է։ Ուղղակի ամեն մի զոհի կարգավիճակում հայտնվածը ինքը չի ուզում, չէ, ընդունի, որ կա արդարություն։ Եվ եթե ինքը ամեն ինչ արել է պարտված լինելու համար եւ շարունակում է անել պարտված լինելու համար, հա, ինչի մասին է այստեղ խոսքը, օրենքը միշտ մի հատ է եւ կիսաստվածները այդ դա պիտի տեսնեին, որ տգետները, թշնամաբար վերաբերնվողները, եթե իրանք ճիքեր են գործադրում, որ ուժ ձեռք բերեն, որ իրականացնեն դաժանություն, եւ այն դիմացինը, ում հանդեպ որ այդ դաժանությունը պատրաստվում են իրականացնեն, ժամանակին փոխարեն ինքն էլ իր ուժերը կիրառեր, որպեսզի կարողանար դիմադրել,
իր համար ինչ ուզում անում է վերջում ասում է Աստված իսկ հիմա դու արի իմ փոխարեն այստեղ հրաշքներ գործի, որ կարողանաս ոչնչացնես իրանց հավաքած ուժը, դա աղոթք է, որը չի ընդունվում։ Նյութական աշխարհը ունի իր օրենքները։ Հա, եւ որովհետեւ Գերագույն Աստվածությունը այս աշխարհը նորից եմ կրկնում, ստեղծել է կենդանի էակների արատավոր ցանկությունները իրականացնելու համար, չէ՞, ապա մենք պիտի հասկանանք, որ այ կիսաստվածները հիմա դա պիտի հասկանային, որ իրանք պիտի հավասարապես արդար բաշխեն ըստ ճիքերի։ Всё։ Եվ ոչ մի կողմնակալություն չլինի ոչ մեկի հանդեպ։ Եվ ուրեմն Մայթրեյան շարունակեց. Հիմա լսիր, թե ինչպես Գերագույն Տերը, դրսևորելով հսկայական դիեզերական կերպարանք, այնուհետև բաժանեց իրեն կիսաստվածների բազմաթիվ կերպարանքների։ Երբ Ագնին կրակը անջատվեց նրա բերանից, նյութական գործերի բոլոր կառավարիչները մտան դրա մեջ, իրենց համապատասխան դիրքերը զբաղեցնելով։ Այդ էներգիայի միջոցով կենդանիակն իրեն արտահայտում է խոսքերով։ Հա, հիմա ուրեմն Մայթրեյան ինքը սկսեց նկարագրել, թե այսպես էլի հատ, այսպես, թե ինչ որ էլեմենտից հետո ինչ է ընդհանրապես տեղի ունենում, հա? Ինչ է տեղի ունենում, երբ որ ազնվորությունը ինքը այդ դիեզերական ձևը, երբ որ ինքը սկսեց բացվել, հա? Հիմա մի րոպե կներեք։ Հա, հիմա, ուրեմն ինչ ասվեց։ Առաջի հերթին խոսքը գնաց ուրեմն Ագնիի մասին։ Ագնին դա կրակի կիսաստվածն է, ինքը պատասխանատու է կրակի տարերքի համար։ Հա, հիմա ասվեց նրա մասին, որ այդ դիեզերական բանից, ֆորմայից դուրս եկավ իր բերանի մեջից դուրս եկավ կրակը, հա, եւ այդտեղ, հա, իր շուրթերի մեջ մտան բոլոր դիեզերքի բոլոր ղեկավարները, որոնք իրենք զբաղացրեցին այդ մարմնի մեջ իրենց տեղերը, հա, եւ տեսեք հիմա, կրակը դա այն էլեմենտն է, որը հնարավորություն է տալիս մարդուն կամ կենդանիակին, ոչ միայն մարդուն, հա, բանից միտքը վերածել բանի, ասենք, խոսքի, հա, այսինքն Գերագույն Աստծո անձնավորության շուրթերն են կենդանի էակների խոսքի հնարավորության, հասկանում եք, եւ ուրեմն մենք պետք է հասկանանք, այսինքն հիմա արդեն մենք տեսնում ենք, որ արիացիները իրենք այսպես քայլ առ քայլ քննարկում են, թե ինչից ինչ է առաջանում, չէ՞։ Տեսեք, հիմա տեխնիկական իմաստով այստեղ շատ խիտ է այդ ամեն ինչը նկարագրվում, որովհետև Բաղավատամը ինքը սերուցքն է։ Կան ուրիշ սուրբ գրվածքներ արիացիների, որտեղ այս process-ները շատ ավելի ծավալուն են արտահայտված, հա, մենք այսօր ուղղակի կկարդանք մի քանի տեքստ եւ հաջորդ անգամ ես հերթով ուրիշ գրվածքների հիմքի վրա կփորձեմ ձեզ ներկայացնեմ։ Ուրեմն երբ հսկայական կերպարանքի թիմքը առանձին դրսևորվեց, Վարունան, ջրի կիսաստվածը, մոլորակային համակարգերի ջրերի կառավարիչը, մտավ դրա մեջ եւ այդպիսով կենդանի էակը կարողացավ ամեն ինչի համը զգալ իր լեզվով։ Հա, տեսեք, այսինքն հիմա մենք տեսնում ենք, չէ, որ իրանք նկարագրում են
արդեն կոնկրետ, թե որ կիսաստվածը որ ֆունկցիայի համար է պատասխանատու։ Եվ մենք տեսանք, որ խոսքի համար, այ խոսալու ունակության համար, այսինքն մենք ունենք մտքեր, հա, եւ մենք այդ մտքերը, տեսեք, դա իրականում ֆանտաստիկ բան է, չէ՞, որ մենք այդ ինչ-որ գլխի մեջ ինչ-որ բաներ են առաջանում, խոսքեր, ֆանտաստիկա չի, խոսքեր են առաջանում, որը մենք կարողանում ենք մտքի մեջից դուրս բերել այդ լեզվի խոսալու ունակությամբ, որտեղ խոսալու ապարատը դա միայն լեզուն չի, ամբողջ բերանի խոռոչը ինքը մասնակցում է։ Դե դուք պատկերացնում եք դա ինչ բարդ մեխանիզմ է։ Հասկանում եք, կամ ասենք հիմա նկարագրվեց, որ բերանի մեջ թուքը, որը հավաքվում է, հա, այդ դա ղեկավարում է ջրի կիսաստվածը, հա, եւ ուրեմն երբ տիրոջ երկու քթանցքները ձևավորվեցին, երկվորյա կաշվիլի կումարանները մտան դրանց մեջ, զբաղեցնելով իրենց նշանակված տեղերը։ Դրա շնորհիվ կենդանիակները ձեռք բերեցին հոտերը տարբերելու ունակություն։ Ապա ձևավորվեցին տիրոջ տիեզերական կերպարանքի երկու աչքերը։ Դրանց մեջ տեսողության գործառույթի հետ մեկտեղ մտավ արևը, լույսի տիրակալը։ Այսպիսով կենդանիակները ձեռք բերեցին կերպարանքներ տեսնելու ունակությունը։ Երբ տիեզերական կերպարանքի մաշկն առանձնանալով դուրս եկավ կիսաստված անիլան, քամիների տիրակալը, մտավ դրա մեջ շոշափելիքի զգացողության հետ միասին։ Այսպես կենդանիակները ձեռք բերեցին շոշափելու ունակություն։ Երբ ձևավորվեցին տիեզերական կերպարանքի ականջները, դրանց մեջ մտան գլխավոր ուղղություններ ղեկավարող կիսաստվածները լսողության գործառույթի հետ մեկտեղ։ Այսպես կենդանիակները ձեռք բերեցին լսելու եւ լսածով առաջնորդվելու ունակություն։ Տեսեք, որ ասենք, այստեղ հետաքրքիր բաներ, չէ՞, որ իմինը այդ էլի 4 կողմերը։ Ինչու՞, որովհետեւ տեսեք, որ ասենք, չէ, եթե ասենք մենք կարող ենք լսել միայն ուղակի եկող ալիքը, չէ՞, մենք պիտի լսեինք բնակային ինչ-որ մեզ գալիս է ձախից աջից։ Բայց մենք լսում ենք ձայները, որը հնչեցին ներքևից։ Լսում ենք ձայները, որոնք հնչեցին վերևից։ Լսում ենք ձայները, որոնք հնչեցին հետևից, չէ՞։ Այսինքն բոլոր կողմերից, վերև, ներքև, աջ, ձախ, այսպես թեք, բոլոր կողմերից մենք հավասարապես լսում ենք։ Չէ, օրինակ ասենք, տեսեք, մենք կարող ենք, չէ՞, եթե դա ալիք է, եթե ձայնը հնչում է վերևից, ալիքը ինքը գալիս է այսպես։ Ինքը այստեղ չի մտնում, ինքը կողքով պիտի գնար եւ ես պիտի ոչինչ չլսեի, բայց լսում եմ։ Հա, տեսեք, ինչ նրբություն է, չէ՞, իրանք նկատե։ Հազարավոր, միլիոնավոր տարիներ առաջ։ Եվ ասում են, այ կողմերի Աստվածը ինքը մտավ եւ արտահայտվեց լսողությունը։ Իրանք դա նկատել էին։ Եվ ուրեմն հաջորդ անգամ ես կաշխատեմ շատ ավելի մանրամասն այս ամենի մասին խոսանք, հա։ Երբ ձևավորվեցին տիեզերական կերպարանքի ականջները, դրանց մեջ, հա, ուղղությունները մենք արդեն խոսեցինք դրա մասին։ Երբ առանձնանալով առաջացած տիեզերական ձևի սեռական օրգանները, պրաջապատին տիեզերքի առաջին կենդանիակը մտավ դրանց մեջ սերմնավորման գործառույթի հետ միասին։ Դրա շնորհիվ կենդանիակները ստացան սեռական հարաբերությունները վայելելու ունակություն։ Ապա ձևավորվեց ուղիղ աղիքը, որտեղ արտազատման օրգանների գործառույթի հետ մեկտեղ մտավ նրանց տիրակալ միտրան, դա մահվան բանն է էլի։ Այսպիսով կենդանիակները ձեռք բերեցին կղկղելու եւ միզելու ունակություն։ Երբ առանձնանալով ի հայտ եկան տիեզերական կերպարանքի ձեռքերը, դրանց դու ասանք արդեն գործելու բաներն են, հա, սա զգայարանների մասին էր խոսքը,
Ուրեմն եկեք մենք այստեղ ավարտենք, ես վաղը կփորձեմ ձեզ ներկայացնել ավելի մանրամասը, թե ինչ տեղեկություններ կան, թե այդ կիսասպասները ինչպես են իրականացնում այդ ունակությունները։ Իսկ այսօր այսքանը, սիրելիներս, ստեսություններս։